Ինչ թորնիկներ ունեն, ինչ եք նկարում։ Ես թատրոն։ Իսկ ես բալետ։ Տատիկ, բալետ վաղուց ես տեսել։ Ես վերջերս, իսկ այս Ստեփան Պետրովիչը եւ թատրոնում եւ բալետում վաղուց չի եղել։ Ինչու՞։ Պետյա, արի Ստեփան Պետրովիչին ուրախացնենք։ Լավ, ցույց տանք այն պարերը, որ դպրոցի համար էինք պատրաստել։ Բայց մեզ բեմ է պետք, հո նրա համար դպրոցում չենք վարել։ Կատյա, ես գիտեմ, թե մեզ ով կօգնի բեմ կառուցել։ Ես էլ գիտեմ։ Իսկ ես օրինակ չգիտեմ, թե ինչ է թատրոնը։ Ես էլ բալետը չգիտեմ ինչ է։ Իսկ ես ոչ մեկի մասին գիտեմ, ոչ էլ մյուսի։ Դա նույն կինոն է, բայց կենդանի դերասաններով։ Էկրանի փոխարեն էլ բեմ է։ Եկեք միասին ամառային թատրոն կառուցենք։ Իսկ ես հենց նոր լավ տեղ եմ գտել կառույցի համար։ Հենց Ստեփան Պետրովիչի տան մոտ, բայց այնտեղ ինչ-որ գերաններ են ընկած ու մի հին բրեզենտով ծածկված շինարարական վագոն կա։ Այդ բոլորը կարելի է օգտագործել ձեռ։ Ուրա, դու բազավեր, առաջ։ Նախ պետք է բեմի համար տարածքազատել։ Լավ, կազատել։ Օй! Ոլ, չմոռանաս դահլիճի համար էլ տեղ ազատել։ Այս կողմ, Անկի, ինչու ես առանց գործ կանգնել։ Վերցրու գերաններն ու դրանցով բեմ կառուցիր, նկարածից նման։ Հավասար, ավելի հավասար շարիր։ Ձեր, դու իսկական հուշարար ես։ Իսկ վիրավորելն անպայման չէ։ Վիրավորվելու ինչ կա։ Հուշարարն այն մարդն է, ով թատրոնում դերասաններին իրենց դերն է հուշում, բեմի դիմաց գտնվող հատուկ խցիկից։ Այո, ես բնատուր հուշարար եմ։ Չէ որ հուշել շատ եմ սիրում։ Իսկ ուր է իմ հատուկ խցիկը։ Հոյակապ է, թատրոն։ Դու գիտես, թե թատրոնն ինչ է։ Շատ ամոթ է, եթե որևէ մեկը դա չգիտի։ Ես արդեն վաղուց եմ երազում պրիմադոննա դառնալ։ Իսկ դա ով է պրիմադոննան։ Դա ամենագլխավոր դերասանուհին է։ Ահա, ես էլ քեզ բառերը կհուշեմ։ Ես էլ հուշարարների պրիմադոննան եմ։ Երևի մոռացել եք, որ ներկայացումը տատիկի ու Ստեփան Պետրովիչի համար է։ Իսկ նրանք չպետք է դինոզավրեր տեսնեն։ Դրա համար էլ լավ կլինի թաքնվեք։ Բայց մենք թաքնվել չենք ուզում։ Մենք էլ ենք ուզում նայել։ Իսկ ես երկը գտել եմ։ Պետյա, Կատյա, մեզ բրեզենտով ծածկեք։ Թող տատիկն ու Ստեփան Պետրովիչը կարծեն, թե թատրոնը շարժական է, անիվների վրա։ Հիմա ամեն ինչ կտեսնեք։ Անձամբ ես ոչինչ չեմ տեսնում։ Այսպես։ Վերջ, հանգիստ նստեք։ Գնում ենք հանդիսատեսի հետևից։ Դոր, արի տեղերով փոխվենք։ Քեզ մոտ անցքերն ավելի խոշոր են։ Ոնց որ թե ոչ մի բան չկասկածեցին։ Ահա։ Բրավո։ Բրավիսիմո։
ուղակի գերազանց է։ Մեզ լավ զվարճացիք։ Վասեմ տուն եւ այս առիթով բոլորիս համար համեղ դրփաբլիքներ պատրաստեմ։ Ես կօգնեմ։ Շշմելու էր։ Չգիտեի, որ դուք պարել գիտեք։ Ես օրինակ չէի կարողանա։ Թեև պրիմադոննա եմ, բայց ձեզ չեմ հասնի։ Ես այդպես չեմ խաղում։ Հուշելու ոչինչ չկար։ Ոչ մի գործ հուշարարի համար։ Պետյա, իսկ քեզ ինչ են հանձնարարել։ Պետք է դինոզավրերի մասին զեկույց պատրաստեմ։ Դրանից էլ հեշտ բան։ Հա, իհարկե, բայց չգիտեմ ինչից սկսեմ։ Մի րոպե, մտածեցի։ Կարող ենք ժամանակակից աշխարհում դինոզավրերի հանդիպել։ Ճիշտ է։ Մենք հո գիտենք, որ կարող են։ Ես էլ հենց դա եմ ասում։ Կարող ես նրանց հեռախոսով նկարել։ Հայլուն միտք է։ Տեսնես սուր են կորել։ Սովորաբար մեկն ու մեկը միշտ էստեղ է լինում։ Նայիր։ Զեր։ Ողջույն։ Գործերը ոնց են, ինչ նոր բան կա։ Ոչ մի։ Իսկ ուր են բոլորը։ Գնաց են։ Մեզ մոտ քնի ժամ է։ Իսկ դու ինչու չես քնում։ Ես արդեն քունս առել եմ։ Պարզ է, բախտս չբերեց։ Ես դպրոցական նախագծի վրա եմ աշխատում ու ինձ օգնություն է պետք։ Իսկ ինչ օգնություն։ Ուզում եմ, որ դուք դինոզավրային հնարքներ անեք։ Ու ես ձեզ նկարեմ։ Այսինքն, մենք կինոաստղեր կլինենք։ Նման մի բան։ Շատ լավ, հիմա կկազմակերպենք։ Դիմավորեք մկանների ամենակարող արքա բուլի։ Պայծառամի տրաքին։ Աննկարագրելի տորին ու անկին։ Զարմանահրաշ, ոյ։ Եվ այսպես, բոլորը պատրաստ են։ Այո, պատրաստ ենք։ Պետյա, իսկ իրականում մենք ինչ պիտի անենք։ Էնպիսի բան, որ ձեր նախնիներն են արել նախապատմական ժամանակներում։ Կռվել իրար հետ, ոռնալ, ծառեր տապալել։ Դե, դա այնքան վաղուց էր, մենք նման բաներ չգիտենք։ Չէ, իհարկե ոչ, մենք քաղաքակիրթ դինոզավրեր ենք։ Ճիշտ է։ Դե, մենք ոչ ասացինք, որ իսկապես կռվեք։ Կարող եք ուղակի ձևացնել։ Ձևացնել։ Դա զվարճալի կլինի։ Դե շուտ եկեք սկսենք։ Շատ լավ։ Ով է առաջինը։ Մենք, ես ու անկին։ Շշմելու բան ստացվեց։ Դե ինչ, պատրաստ եք։ 1, սկսենք։ Դե ինչ եղավ։ Մենք չենք կռվի։ Ճիշտ է, Զեր։ Կռիվը հիմար ու անհետաքրքիր բան է։ Իսկ ինչ եք ուզում անել։ Դե չգիտեմ, օրինակ գեղեցիկ ծաղկեփնջեր պատրաստել։ Ինչ։ Ձեր ասածն այնքան էլ հետաքրքիր չի լինի։ Մտածեցի, մենք կարող ենք պարել։ Հրաշալի է, ես շատ եմ սիրում պարել։
Սա կլինի աշխարհի ամենալավ նախագիծը։ Դու դասարանում լավագույնը կլինես։ Այո, ձեր շնորհիվ։ Դու դեռ մեր ամենագլխավոր հնարկը չես տեսել։ Հապ, Ահա։ 1, 2, 3, 4, տուրբոզավրեր, առաջ։ Այո, ես աստղ կդառնամ։ Միլիոնավոր դիտումներ, Օսկար։ Մի շատ փոքրիկ խնդիր կա։ Տեսանյութը ոչ մեկին ցույց տալ չեք կարող։ Մեր մասին ոչ ոք չգիտի։ Վայ, դրա մասին չէինք մտածել։ Հիմա ինչ անենք։ Ես գիտեմ։ Պետյան կնկարի այն ամենն, ինչ տեսել է ու նկարահանել։ Ձեր, դու հանճար ես։ Ես գիտեմ։ Ուրեմն Բորյան ու Ֆեդյան նորից զերոքու հետ են խաղում։ Ո, նորամորակույրը նրանց համար նոր ռոբոտ է գնել ու նրանք անընդհատ պարծենում են։ Այս սա ուրիշ բան, 21-րդ դար։ Իրոք որ լավն է։ Եթե դուք էլ սրանից ունենայիք, հիմա միասին կխաղայինք, բայց երևի ժամանակակից տեխնոլոգիաներից գլուխ չեք անի։ Դե, սիրուն բան չեն արել, ընկերներն այդպես չեն վարվում։ Ճիշտ որ։ Ես մի միտք ունեմ։ Թրակ, կարող եմ խնդրել, որ… Դե, դու ինձ հասկացար, չէ՞։ Հա, տուրբոզավրեր առաջ։ Ես ռոբոտ եմ, անունս Թրակ է։ Շատ լավ է։ Դու իսկական տղան ես։ Վայ, վախենում եմ։ Մի վախեցեք, նա վտանգավոր չի։ Ես ռոբոտ եմ, անունս Թրակ է։ Տեսա, խոսում է։ Բնականաբար, սա վերջին մոդելն է, ամենալավը։ Տեսեք, տատիկն է նվիրել, մեր լավ վարքի համար։ Մեր ռոբոտը շատ ճարպիկն է, տեսեք։ Նույնիսկ պարել գիտիս։ Ոյ քեզ բոր։ Եմ բացանք է անում։ Կարող է բարձրացնել ինչ ուզես, կուզես քեզ էլ բարձրացնի։ Չէ։ Մի վախեցիր, ամեն ինչ ես կողության տակ է։ Սպասի, դու նրան չես կառավարում, սա ձեր մեքենայի վահանակն է։ Չեմ հասկանում, նա ինքնուրույն է շարժվում։ Ինչ է, ինչ աղմուկ է։ Որակույր, օգնիր։ Մեզ ռոբոտ է հետապնդում։ Ռոբոտը ձեզ չի հետապնդում, հանգիստ իր տեղում կանգնած է։ Էս մեկը չէ, ուրիշը, ծարծափելի, հսկայական ժանիքներով։ Գիտեի, որ այդ խաղալիքներն անպետք բաներ են, իսկ դուք անընդհատ գնից։ Բայց որակույր, նա մեզ հետապնդում էր ազնիվ խոսք։ Տղաներ, ինչ երևակայություն ունեք։ Բայց ախր դա ճշմարտություն է։ Դե լավ, Կատյային ու Պետյային կհարցնեմ։
Մոտակայքում սարսափելի ռոբոտ չեք տեսել։ Չէ, նորամորակույն, սարսափելի ոչինչ չենք տեսել, չէ պետյա։ Չէ, չենք տեսել։ Տեսա՞ք։ Ոչ մի ռոբոտ էլ չկա։ Վերջ, կարող ես դուրս գալ։ Ես ռոբոտ եմ, անունս Թրակ է։ Իսկ հիմա պետք է ամեն ինչ կարգի բերենք, որ ոչ ոք փոսը չգլորվի։ Բուրը հողը կլցնի, իսկ տորն ու տրակը կհարդեցնեն փոսը։ Ես ռոբոտ եմ, անունս Թրակ է։ Ինչ վատ է, որ անձրև չի գալիս։ Ծաղիկներս չորացան։ Տատիկ, տես ինչ ամպեր են։ Հա? Անպայման անձրև է գալու։ Վայ։ Սա ոչ թե սովորական անձրև է, այլ իսկական ամպրոպ։ Պետյա, Կատյա, արագ տուն գնանք։ Չէ, նախ կհավաքենք խնձորները։ Ճիշտ ես, հիմա գալիս եմ։ Ինչ եղավ։ Ընդամենն ամպրոպից ձայն է, վախենալու կարիք չկա։ Այ կայծակը լրիվ ուրիշ բան է։ Որովհետև դա անկառավարելի էներգիա է։ Կայծակը կարող է հրդեհ առաջացնել ու վնասել մարդկանց։ Դպրոցում ենք սովորել։ Երևի ամպրոպը վերջացավ։ Գնանք զբոսնելու։ Սպասիր, ոնց որ թե անտառում ինչ-որ բան է վառվում։ Որտեղ։ Նայիր, այնտեղ հենց նոր կայծակ խփեց։ Տատիկ, անտառը վառվում է։ Հիմա կզանգեմ հրշեջներին։ Մինչև հրշեջները տեղ հասնեն, պետք է ինքներս փորձենք կրակը մարել։ Ճիշտ է, բայց երկուսով չենք կարողանա։ Դրա համար էլ մեր ամբողջ հույսը մեր ընկերներն են։ Հրդեհը մարելու համար ձեր օգնությունն է պետք։ Դժվար գործ է։ Դժվար է, բայց ոչ անհնարին։ Լիճն էստեղ է։ Եթե ջրանցք փորենք ու ջուրը հոսի դեպի անտառ, հրդեհն էլ չի տարածվի։ Բա որ քո ասածով չստացվի։ Կրակը կմոտենա քաղաքին։ Պետք է զգուշացնել մարդկանց։ Դուք դոյի հետ զգուշացրեք հարևաններին, որ պատրաստ լինեն, եթե տարհանման կարիք լինի։ Իսկ մենք կզբաղվենք ջրանցքով, տուրբոզավրեր առաջ։ Տոր, բուլ, դուք կփորեք ջրանցքը։ Դու ես կողմից, դու մյուս։ Այստեղ ենքան չորացած ծախ ու գերան կա, բավական է մի կայծ ու… Տրակ, հավաքիր ծախը։ Անկի, գերանները կրակից հեռու տար։ Բա ես ինչ անեմ։ Իսկ դու վերևից հետևիր կրակի ուղղությանը։ Լավ։
Համին մեր ուղղությամբ է փչում։ Կրակն արդեն մոտ է։ Հյուսիս արևելքում։ Որտե՞ղ։ Թրակ, դու մի շեղվիր։ Շնորհակալ եմ, Գադիա։ Ես տարհանման համար ամեն ինչ կնախապատրաստեմ։ Մենք արդեն պատրաստ ենք։ Ասում ես հրդեհ, հա։ Ափսոս, նույնիսկ չհասցրի խնձորները հավաքել։ Լավ, հիմա արդեն ուշ է։ Ապրես, որ բոլորին զգուշացնում ես։ Շատ ապրես։ Կեցես։ Դա ապահովության համար է։ Գուցե հրդեհը հաջողվի հանգցնել։ Որովհետև մենք թիմ ենք։ Ընկերների թիմ։ Ինչ կադրեր։ Տեսեք ինչ կադրեր են ստացվել։ Կրակ ծուխ, բոլորը ջրանցք են փորում։ Միայն ես չեմ երևում։ Դե հա, դու ես չէ նկարում։ Ահա, հրշեջները եկան, հիմա ամեն ինչ կհանգցնեն։ Պետք է հասցնել։ Ինչ արտանալու ժամն է։ Քաղաք ենք գնում, կգաք մեզ հետ։ Ես կգամ, քաղաքում երբեք չեմ եղել, ասում են շատ հետաքրքիր է։ Չի կարելի Թրակ, քաղաքն ինչիդ է պետք, ախր շատ մեծ ես։ Էլ չեմ խոսում ժանիքներիդ մասին։ Մտածեցի, անհնարին բան չկա, Թրակը կարող է դինոզավրերի թանգարանի ցուցանմուշ ձևանալ, ում ես հետ գալ։ Ուրա, ես թանգարանի ցուցանմուշ կլինեմ։ Թրակ, ասում եմ, գուցե մինչև քաղաք հասնելն ինքնուրույն քայլես։ Թրակը զբաղված է, ցուցանմուշի դերն է փորձում։ Շարունակիր։ Գուցե այսպես իբր վազում եմ։ Չէ, աչքերդ ոչինչ չեն արտահայտում։ Սա ուրիշ բան, շարժվեք։ Տեսեք, ավտոլվացման կետ է, եթե մարդ չկա, կարելի է ջուր խմել։ Օհ, շատ շոկ է, հիմա սարը ջուրը չեր խանգարի։ Ոյ, այ, խուտուտ է գալիս,
Հրաշալի է, միայն փրփրում է շատ։ Աջ կողմում մթերային խանութ է։ Ձախ կողմում հեռագրատունը։ Իսկ սա լուսարձակ է։ Հերագրատուն, լուսարձակ։ Շնորհակալ եմ ընկերներ, առանց ձեզ այս քաղաքը չէի տեսնի։ Լռիր։ Այստեղ նոր տուն են կառուցում։ Այսօր Կիրակի է, մարդ չկա, բայց մենք չենք մոտենա, վտանգավոր է։ Թանգարանային ցուցանմուշ, ձերք չտալ։ Չլինի թե խուտուտից է վախենում։ Ոչ մի բանից չեմ վախենում, պարզ է։ Պապիկ։ Օ, կներեք, ես չէի ուզում։ Խայտարակություն։ Խոսող ցուցանմուշները մարդկանց վրա են հարձակվում։ Ես կբողոքեմ, միայն թե օգնեք դուրս գամ այստեղից։ Անդկի, օգնիր, խնդրում եմ։ Ես ձեզ ցույց կտամ։ Խցիկում մարդ չկա, բայց կռունկը շարժվում է։ Ինչ որ բան է պատահել։ Վայ, հիմա կընկնի։ Մենք թույլ չենք տա։ Անկի կարճիր գերովդ։ Տոր հենարաններ դիր։ Տրակ չթողնես որ ընկնի։ Ձեր հետևիր բեռին։ Տուրբոզավրեր առաջ։ Թրակ, սկույշ։ Շնորհակալ եմ որ զգուշացիր։ Տուրբոզավրեր, հաշվում եմ մինչև 3-ը, բոլորս միասին։ 1, 2, 3։ Լավ աշխատեցիք տուրբոզավրեր, հիմա գնանք տուն։ Էլի խմել եմ ուզում։ Ավտոլվացման կետ չգնանք։ Ay, խուտուտ է գալիս, խուտուտ է գալիս։ Ay, ay.